Ողջույն, սիրելի հետևորդներ։ Շնորհակալ եմ դիտումների համար։ Այսօր ձեզ համար պատրաստել եմ այս ուզորը, որը կարող եք օգտագործել շարֆերի, սնուդերի, ինչու՞ գլխարկներ, նաև կարծում եմ ձեռնոցի համար էլ գեղեցիկ կլինի, եթե մեջտեղի հատվածում անեք։ Ոչ մի բարդություն չկա, ուզորը բաղկացած է 4 օղակ դեպի կողք և 4 շարք դեպի վերև։ Ուրեմն գործելու համար պետք է հավաքեք 4-ի բաժան ողթիվ, գումարեք եւս 5 օղակ, որպեսզի սիմետրիա պաշտպանեք, և 2 անկյունների օղակները։ Ուրեմն ինչպես է գործվում ուզորը, առաջինը հանում եք, գործում եք 3 ուղիվ, հիմա շուղը մտցնում եք 1, 2, 3 և երրորդի և չորրորդի արանքից, վերցնում եք թելը, բերում այսպես գցում եք հաջորդ շուղի վրա, և այս գցածը և հաջորդ օղակը միասին գործում եք ուղիղ։ Եվ 1, 2, 3 ուղիղ։ Հիմա նորից, ուրեմն երրորդի և չորրորդի արանքից մտցնում եք, այստեղ 3 հատ եք թողնում, մտցնում եք, բերում, հակցնում այստեղ, և այս 2-ը միասին, այստեղ թելը մի փոքր բռնում եք, որպեսի շատ չձգվի, և շատ թույլ էլ չեք թողնում, և 1, 2, 3 Վերկին երրորդի և չորրորդի արանքից հանում եք, անցկացնում եք այստեղ, և 2-ը միասին գործում եք ուղիղ։ Հաջորդ 2-ը պարտադիր գործում ուղիղ, 1, 2 և 3 Այստեղ այս 2-ն էլ գործում եք ուղիղ, և վերջինը, ինչպես գիտեք, թարս։ Հաջորդ շարքը գործում եք միայն թարս։ Ամբողջ շարքը։ Տեսեք, այստեղ արդեն այսպեսի ուրացներ են։ Հիմա երրորդ շարքը, առաջինը հանում եք, 1 հատ ուղիղ եք գործում, և կրկին երրորդի և չորրորդի արանքից հանում եք, և գործում եք այս 2-ը միասին ուղիղ, կրկին 1, 2, 3 Հիմա նորից 3-ի և չորրորդի արանքից անցկացնում եք, մի քիչ դանդաղ գործող ուզոր է, բայց գեղեցիկ է, և նորաձև աշնանը ձմռան համար, որպես նուդ օգտագործելու համար։
այսպես 1 2 3 ուղիղ եւ վերջինը ելի անցկացնում եք 3-ի եւ 4-րդի արանքով տեղադրում այստեղ եւ գործում դարս հաջորդ շարքը կրկին միայն դարս եք գործում ինձ կարող եք գրել ինչ եք ցանկանում տեսնել ինչ եք ուզում գործել ես կգործեմ մեզ մոտ ձմեր այդքան էլ չի լինում մեր քաղաքում մենք այստեղ ոչ գլխարկ ենք կրում ոչ ձեռնոցներ ես ինքս չեմ գործում վաճառքի համար ոչ էլ պատվերներով դրա համար միայն գործում ձեզ ցույց տալու համար եթե ուզում եք ինչ որ գլխարկի ձև կամ ձեռնոց խոստացել եմ կգործեմ մի փոքր երևի ավելի ուշ Քանի որ ես միայն սա չեմ անում, աստղնագործում եմ, սա էլ արդյունքն է։ Ուրեմն հիմա 5-րդ շարքն է։ 5-րդ շարքը գործում եք ինչպես որ առաջինն եք գործել։ Ուրեմն 1, 2, 3 3 ուղիղ եւ կրկին 3-ի եւ 4-րդի արանքից 1 ավելացնում այստեղ 2-ը միասին ուղիղ եւ մնացած 1 2 3 ուղիղ Սա միասին գործենք եւ արդյունքը արդեն կտեսնենք Երեք ուղիղ Այսպես դուրս եկած ինչ որ արցունքների նման Ուրեմն վերջինը միայն ուղիղ Մենք պետք է ստանանք Ման գեղեցիկ ուզոր Այսօր այսքանը մինչ նոր հանդիպում Պակա